Անկախ Հայաստանի ամենամեծ ձեռբերումը մեր կայացած բանակն է։ Զինված ուժերի կազմավորման 23 ամյակին ընդառաջ նկատում է 1991-ից 1992 թվականներին Հայաստանի Հանրապետության պաշտպանության պետական կոմիտեի նախագահ Վահան Շիրխանյանը։ Նրա դիտարկմամբ թշնամին լավ գիտի հայկական բանակի ներուժը և սահմանային վերջին լարվածությունը ավելի շատ արտաքին պատճառներ ունի։ Առաջի հերթին Թուրքիան է, դուք գիտեք, որ հիմա շատ մեծ վտանգներ են գալիս Թուրքիայի ցեղասպանության 100 տարին նշելու հետ կապված ամբողջ աշխարհում։ Երկրորդը Հայաստանի անդամակցումն է Մաքսային միությանը, որը նրանց բոլորովին ծերընդու չի և նրանց բարեկամներին ծերընդու չի։